Դեիջ բարևբոլորին, ձեզ հետ էս այդ գեյմսը, այսօր մենք խաղալու ենք FIFA Mobile, շաստավս հետ ծուսկտեմ, մի քիչ հետո էլ ուզեցան վիդյո գցեմ, այն էլ չեղավ ջնջեցին կարգին, 2-3 րոպե, մի րոպե ուղիք նկայց երևի, ժողովուրդ այսօր ուանից մոնտաժներով ա լինելու, Power Director-ը, Power Director-ը քաշել եմ ու արդեն մոնտաժներով ենք սարքել ենք, ամեն ինչ մոնտաժներով ա եղնելու, ու երևի նկարներն է կբնեմ հուսով եմ, կասին դնեմ հա։ Մեն մարդ չգտավ ժողովուր, մարդ չգտավ ժողովուր, ուհեն աշկիս մեկին գտել է, հա, 77,000 պանատում, իսկ ես 8,600, բաց է ժողովուրդ, Եկեք ասենք ու դա չի, մեկա չի հաղթի մեզի, վրատարն է 86% մեր, չի հաղթի ինձի, ունեք 30% պարտություն կարատանի, 30%-ով ինքը կարա պարտություն կարատանի, ինդեց, եկեք սկսենք արդեն, Eden Hazard է սուրա, Hazard-նի ամենալավերս, առաջինը David Luiz-ն 87-ը, Racing 87-ը, հետո Eden Hazard-ը, հետո Mustafi, Eden Hazard-ը Չելսից, էլի David Luiz-ը Չելսից, դե Mustafi-ն է Arsenal-ից, և հիմա Eden Hazard-ն է գնդակով, վայ, հատ չեղա, ինքն էլ ագրողում ենց հիմա են անդե, վատակ է ագրում, հիմա գոլ ագրողը, ոխ, նա բիրայց սկորս ծվերև ագրում է, ու գոլ, ուրի սիրում, այնք նեղ պես գոլոտ շատ հատ, այս դեղ այդ ամենը չանդված, բոստերը բոստելի, ուրի սիրում է, մեջ պացերյան, պտայց զաբրած մեջ, հավաց, եվ, չվա, գոլ արկնիք, սո, այսի հաղթեցին ես, լեր բայց հաղթեցի, նա բիրայց կորը սալխաղում այնքը, վսյո, Հաղն ավարտվեց, ժողովուրդ առաջինը ու 2-1 հաղթեցինք, ու ֆանատներս ավելի շատացան, փողերս ավելի շատացան, ու 95,000 ֆանատ, մի խաղ է, ոյ, ատկրիս նա բոլ, բենանք ինչ խաղացող թտա կան, այո, խաղացող լատարը, ահեն, ու տենանք, 72 սարենց ինգը հլպ, լավա, լավա, որ շատ լավա, եկեք միատ տենանք էլ ինչ խաղացող կգտնի, 90,000 ֆանատ ունի, իսկ մեր լիգան ժողովուրդով, որ ուզում խաղում այս խաղը, գրած այդ բանը ինչ էին ասում, չեմպիոնատա, թե ինչա, սենց կլանի նման էլի, բանը, հիմա աննը գրած Արմենյան յութուբերց ես այս խաղից հետո ծույս կտան, կամ կմտեք բոլորը, կլանի նման էլ իտեն, բոլոյիտ մեծ սիրոպ կնդունեն, այս մեր ստադիումն է, փոքր, սա որ 100,000 սարքենք աստատ մետ մեծ, 10%-ա, որ ինքը կպարտվի, ու 50% մենք կհաղթենք, դե կտենանք, կտենանք ով կհաղթի, բայց մենք ենք հաղթելու ժողով,
Azar neymişsin? Ne çe aşkı? Ay yeşne. Ay yeşne la la kahum. İşler bunlar. Görücü kons kapsüle düşmeyi takıp. Oo, davay, espasın smagın bu seçip gidiyor. Sen hiç çalagım sensin. Davay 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 el çilagım el çilagım. Bu videoyu mamın lagım ha. Te çenens kağımın çilagım vapşe. Mi adı kısıkı çilagım. İnk ne kıpız Jonathan Vieira. Gıca yerine. Gıca yerine onu. Yeve çipan çınatın. Ելի տապի տապի հպեց երկու երկու ույս գոլա խպում Հազարդն է աշկիսը 11 համար աշկիս Հազարդն է ույս գոլա խպում Հազարդը մենակ դուք տենեք 3-3 հպրծավան դուքում է այս մեկն է իրեք պրծավ ցավոք սրտի ցավոք 3-3 է պրծնում այս խաղը լավ ոչինչ չես մի խաղը 3-3 պրծավ ու տենանք թե ինչ կտա մեզ այս վախտ մենակ գոնե 5000 եթե 5000 տվեց մենք ես ինչ էր ես ինտերնետից էր աշկիս միշտ վատա ինտերնետը Ժողովուրդ, ով որ չգիտեր իմ պատվիշիկներս, ես արդեն Երևանում եմ։ 100, արդեն Wi-Fi եմ, մեր տանը ունենք։ Ու ինչ ուզում եմ մի 1000 էլ, 1000 էլ տակ, կամ եթե նիչը ըղնենք կամ հաղթենք, վսյո արդեն 100,000 ենք ունում ու լյուբից էլ 3 եմ ասնում։ Դզեց, եկեք մի հատ սաստավությու ստամ։ Այս սաստավսա։ Նայք մի հատ լավ Իսկեն հարցակվողներն են սրանք Սրանք կիսապաշտպանները Էդեն Ազար Ալմա Բուբակար Էնզոնզի Եվ Այեշ Ես էլ իմ պաշտպանությունն է Դավիթ Լուիզ Մուստաֆի Լիլիս Ես վիդյոն պրծնեմ, ես անելու եմ, են մոնտաժան եմ նոգցեմ։ Հավաքականի դեմ ենք խաղում։ Pichiniano. Vratar Sezenskina. Ինչ է ղավ ես ու չենք ու գնա, այս ինչ ինտերնետ այմա
101,000 ֆանատ ունի։ Այս մեկը Բարսելոնա Ռեալ Մադրիդ։ Ալբերտ Սեփերտիման դեմ Ֆեթինի։ Ալբերտ Սեփերտիման ախպեր է սա դրել։ Այդ վաղ վիդեո չէի անում։ Լսկին առաջի Մայնքրաֆտ, դե ես որ հեռախոսով առաջինը Մայնքրաֆտն եմ վիդեո արել, հետո այդ վիդեոն է չկա, վիդեոյից մի քանի օր առաջ։ Դրել է երևի։ Հա, հազարդին ինքն էլ։ Հա, ես եմ։ Այկուսը սուժերի հավաքա, ու, կապկային։ Օբոմյանգին է ունի այդ շատ լավա։ Սպասիբա, մի հինգրոդ է կո ասեց սպասիբա։ Նա ասեցի մի դա չի ինք ասեց սպասիբա վերջի վերջի։ Կարող մի հատ եկի գող փնջողը։ Որ չեղա, մի հատ եկել ենք անում, մի հատ եկել չեղա, քանի հատ վտանգավոր դրվակ չխաղացրինք ու մի հատ սիրուն գոլ ենք խփում։ Եթե լագումա ժողովուրդներ, սենց եմ ես անում, դե իմ ասեք, լագումա այս սենց, Ազար, Հադիջի, հարանգ, ընդամունը տասվարկյան և երկու զորաշը, և ժողովը տեսնակարը հաղթեցին։ Գոլ, վերջի պային ու հաղթանակ, էլ ինքը հնարավորություն չունի էլ, գոնի մի հատի կեղպելու, վսյո, մենք հաղթեցինք իրան։ Մի աչ պատիր են, դե պարզա, վատակես, չի պրծնում, հա, վսյո։ Ես իչ մեծ ստադիոն ունի, 100,000 տեղանոց։ Որ ստադիոնը որ մեծ է, ստադիոնում է երևի խաղենք։ Վսյո, ժողովուրդ, ստադիոնը մեծացրինք մենք արդեն, մեր Լուբիցելաձինի մեջ արդեն։ Վերջ, մեր ստադիոնը մեծ արդեն։ Ոնց կամ մեզ արդեցանք սուտում։ Ոչ նա, դա նա պես։ Վսյո, մի հատ խաղացողը հաստատ տվեց։ Վայ, ինչի սա պետք։ Բա հանա լա, չէ, լավա, պետք է կար ֆոլերը, ֆոլերը մեզ պետք է կար։ Այո, դզեց, այսենց, այլի բրոնզը բրոնզը։ Ըհըն, տենանք ինչ ատարը, տենանք ինչ կտա։ Հան ատում։ Դիվիզոն է։ Բրանձևոյ տրախի եվս մեր ինչան։ Եվ իստեղ ել աստեղ ես է, ագին բանտով ես մեր ժողովուրդ, էլի բրանձևոյ տրախի ու էլի դրամը չեն պիցան։ Հանը չպրծին դիտիկ, սեն։ Ին համի նեոտ լվել տեղափոխվինք, համ կարելի է ստադիոնը մեծացրած։ Չէ, եսի ավելի լավ է ստադիոնը։
Ήταν σαν αμπούτια μου, ναι, καλές. Σαν αμπούτια. Όχι, ναι, αυτό είχα γνωρίζει. Δες μου ήταν τόσο. Βάζεις την ενία από όλη εδώ. Έχει και όλη μια της ενίας βοηθήτα. Α, εσύ είσαι καν χαράν και έτσι καν. Κατάχαραν. Ήδρες. Λοιπόν, χαράν. Μια καλήν κοινά. Chelsea Barcelona ինքը մի քիչ հզոր է դեպասը լավ հզոր թիմա բայց մենք ունենք Hazard David Luiz եւ Haji մեկ է ոստերելի Enzonzi մեկ է Mustafi այդ տես մի հատ լավ իմ հզոր խաղացողներս բոբշը մի յանք են Hazard Matic Diego Costa եթե ихնի Մխիթարյանին է կառնենք Kanté Pedro. Ես չանում Pedro. Pedro-ն ինչ չանում. Վայդաս. Համի վրատարս մի քիչ թուլա, եթե եղնի մի լավ հազոր վրատար կառնենք. MLS Դի հաղթ են գարա, արա Դավիթ Լուիզ ես ինչ ես անում Մի Hazard-ն էլի գնդակով, բայց մենք Hazard-ը ինչ ելում ենք Մի մեր Hazard-ի հերթնա Իրանց Hazard-ը պրծավ, Hazard-ը Hazard-ը Ու Hazard-ին եկեի լճելում Գեղեցիկը ինչ ա կատարում Hazard-ը Ինչ էր ա կատարում Hazard-ը ու ինչ հատ կատարում Hazard-ը Մեր ձեն շատ բարձր եք ուտիկ չպրմաց հասնեմ Շխի ասեն սլագում Hazard, Diego Costa, давай, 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 человек. Diego Costa. Хапума Diego Costa. Ինչա կատար, դեր մեր ի՞նչ լավ է խաղում Հադիջը. Օրը ի՞նչ արեց, արա սաղա բարոնեն. Ու պենալ, պենալ. Դե давай, խփի, Լուիզ. Գոլ. Այսենց, սեսա կհաղթենք մենք Գոն է պենալից խպեցին Գիտե պասը մեզ նիսյան շուտվանց է անց է 2-0 հաղթել է Բայս մի հատել եմ ուզում անցնեմ ձեր դեմը Հենց ձեր Մագուիրը Լույս, դավայ Moses Kanté Դեմիր Hazard-ը ինչպես միշտ շատ լավ պետք է խաղա Հարվածերվից եւ Կոուրկոյս Մենակ 0-0 չպրծնի այդ շատ լավ կերպի Մեր սենց անենք Հա, լավ, պենալներ է, լավ։ Դե առաջին եմ Դիեգո Կոստան ու գոլ ախտում։ Ոչինչ, մեր Hazard-ը միշտ գոլ ախտելու։ Լավսի չէ։ 2-2 հաշիվ է եղավ։ Իեկ 2 հաշիվ։ Սուզում աշկիս կրի։ Ստելի լավ էլի գոնե Դավիթ Լուիզ ներ բայց գոլ խփեց լավ է Hazard-ն է ի՞նչ զգուշ եղնենք
Здесь врата Рамиля. Гол. Чорс, чорс. Смирек жем хагал ойн жүрмек. Айо. Айо. Халала. Халала Варгасин. Да давай, Луиз. У гола ахтецинг. Ахтецинг Челси. Бецала հնարավորություն ունի. Ոչ. Всё, հաղթեցին։ Եթե խփել խաղը շարունակվելու էր, բայց մենք հաղթեցինք, հասցնում ենք հաղթել։ Հասցնում ենք ու ստանում ենք իշքան փող։ Ոչ մի, ոչ մի։ Կտենանք։ Տենանք ու դե խաղացող չի, ինչպես միշտ։ Ինչպես միշտ։ Ոնիք սաբիտյամը տենանք ինչ կստե։ Հա։ Դե լավ, եկեք մտնենք պլան։ Սխեմս խաղացողին ստեղ է Միլիկին։ Որը չէ Միլիկը բոլ։ Բամեզ։ Լավ դնենք։ Պետք ա դնել աշկիս։ Սրան ինչ ա պետք ա Սարանից ես ուզում եմ մի հատ Օբլանկին առնենք, ա Վիսյատակայի 5-րդ տեղ պիտի բռնենք։ Սոխագինը ունենք։ Մի հատ Դավիթ Լուիզա մեզ պետք, մի հատ։ Եկեք հանենք 88-ը ստանանք Դավիթ Լուիզի։ Հաստատ մեզ պետք ա ուրիշ։ Մեզ պետք ա Դավիթ Լուիզը։ Փոխենք եկեք Վալեր Արկենին, մեզ էլ պետք ա։ Դավիթ Լուիզը մեզ պետք ա։ Կարանք 89-ը ստանանք։ Կարանք, կարանք, հա, կարանք սկե 89-ը ստանանք։ Խիչ եմ գարաբա, Դավիթ Լուիզին ունեմ ես։ Չի եղնում ժողովուրդ։ Ա, լա չեմ հանել, լա։ Հալա չեի հանե։ Բայց պետք է հանեմ։ Չեղավ հանենք։ Լավ, եկեք պլանով հլա ուրիշ բան նայենք։ Վեց հատ է ավարկենք, մի բան կտա։ Այս ինգա ջետոն ենք տալի, մի հատ բրոնզևոյ տրավի է տալի։ Դե լավ, ահագին ժամա վիդեո եմ նկարում, եկեք ավարտենք մեր սերիան, դե ինչ, դրեք լայքեր, բաժանորդագրվեք իմ ալիքին,
գրեք լավ կոմենտներ, դե ինձ, ձեզ հետ էր Set Games-ը, հաջողություն։